Հայկական բանակը անվտանգության հիմնասյունն է եւ նրանում տեղ գտած ամեն միջադեպ դառնում է ոչ միայն դրա պատճառով տուժած կամ կյանքը կորցրած զինվորների հարազատների ողբերգություն, այլև ամբողջ հասարակության մտահոգության պատճառ։ Բանակն նաեւ մեր հասարակության յուրատեսակ հայելին է։ Հետևաբար մեր ժամանակներին բնորոշ թերությունները նաեւ նրանն են, եւ դրանք վերացնելու գործում պետք է պատասխանատվություն զգա մեզանից յուրաքանչյուրը։ Այսօր Պաշտպանության նախարարության կոլեգիայի արտահերտ նիստեր հրավիրել գերատեսչության ղեկավարը։ Վերջին շրջանում մեր զինված ուժերում տեղ գտած միջադեպերը Սեյրան Օհանյանը որակել է անթույլատրելի և հայոց բանակին անվայել, իսկ այն հրամանատարները, որոնց զորամասերում են տեղի ունեցել հանցագործությունները, անխտիր պատժվել են։ Նիստին ներկա է եղել Արթուր Գրիգորյանը։ Արտահերտ կոլեգիայի թեման կարող էր այլ լինել։ Իրադրությունը բարդ է, թշնամին անընդհատ պատերազմի կոչ է հնչեցնում, իսկ մենք ստիպված ենք մի քանի անբարեխիղճ լեկտի ստոր հանցագործ զինվորականների և անպարտաճանաչ վերահսկողությունը կորցրած անհետևողական անբարեխիղճ հրամանատարների պատճառով մենք ստիպված ենք լինում զբաղվել արտակարգ պատահարներով։ Կոլեգիային ներկային նաև բանակային աղմկոտ հանցագործությունների զորամասային պատասխանատուները։ Դահլիճ էին բերվել նույնիսկ երկու մարդասպան։ Նրանցից մեկը գնդակահարել էր սպային, երբ վերջինս փորձել էր նրան լուսանկարել դիրքում քնած ժամանակ։ Նույն այս զինվորը վերջերս խնջույքի էր մասնակցել, ինչի մասին նրա ծառայական գրքույկում նշում անգամ չի արվել, որովհետև պարզաբանեց նախարար Օհանյանը, զորամասում նախընտրել է նրան անմիջապես կալանավորել, միայն թե իրենց վրա ստվեր չընկնի։ Ինչ արդյունք է տվել այդ կալանքը, որ այդ լեկտին նույն ձևի շարունակել է իր ծառայությունը։ Ամեն մեկը սպայի, չգիտեմ, փոխգնդապետի, մայորի, կապիտանի ուսադիրներ ունեք, որտեղ քիչ եք քրտնում այդ ուսադիրների համար, որտեղ ձեր համար զրոյական է ձեր արժանապատվությունը, սպայի արժանապատվությունը, որ այսպիսի հանցագործները, այսպիսի լեկտինները գան մեր պատվի հետ խաղան։ Մի զորամասում ունեցել են Հիվանդ զինվորի մահվան դեպք։ Երիտասարդը տառապել է տուբերկուլյոզով, բուժման կուրս է անցել ու հենց ծառայության առաջին ամսում մահացել։ Եթե օգնությունը չուշանար, լիներ համապատասխան ուշադրություն, այդ մահից կխուսափեինք։ Բացի զինված ուժերից հայրենիքի առջև երդում տալուց, նաև Հիպոկրատի առաջ է դուք երդում տալիս, բայց ձեր պարտականությունները դուք չեք կատարում։ Չեք կատարում, ձևական է ձեր պարտականությունները։ Ձևական եք բանանում այդ շիրմայի հետևից թաքնվում, Հիպոկրատի, ոչ հոգատարություն կա, ոչ չգիտեմ ինչ կա մարդկանց նկատմամբ, որ լիներ այդ հոգատարությունը, այս աստիճանի չէինք ասնի։ Նախարար Օհանյանը վերջնագրային ձևով հայտարարեց, չի լինի բաց թողման դեպ, որ վերևից ներքև բոլորը չպատժվեն, և պահանջեց արմատապես փոխել բուժական գործի դրվածքը։ Եթե զինվորներն ամեն օր ինչպես կարգն է զննվեն, ապա թեթև կապտուկներն անգամ կհուշեն ոչ կանոնադրական հարաբերությունների մասին։ Դրա օրինակ է այս սպայի ինքնահաստատման մոլուցքը։ Նա ուժեղ հարվածել է սերժանտին, վերջինս անհաջող վայր է ընկել ու գլխուղեղի վնասվածքից քիչ անց մահացել։ Ինչ ես պատասխան տալու այդ ծնողների առջև։ Իհարկե չես կարող տալ։ Զորամասի հրամանատարը, ինչ պետք է պատասխանեք, անձնակազմի գծով տեղակալնով է։ Մայոր Պետրոսյան, ինչ եք պատասխանելու։ Գումարտակի անձնակազմի գծով տեղակալը։ Ոնց եք պատասխան տալու։ Ոչ մի հոդաբաշխ բացատրություն չունեին այս սպաները, որոնք չկանխեցին պայմանագրային լեյտենանտ Արտակ Նազարյանի մահը։ Մարդիկ ում աչքի առաջ են սրվել երկու սպաների հարաբերությունները, և կապիտանը զինվորների միջոցով է ծեցի ենթարկել լեյտենանտին ու նրան հասցրել ինքնասպանության։ Իսկ այս զորամասի ղեկավարները հատուկ հաշվառման չէին վերցրել ԱՄՆ-ում քրեական անցյալով անհավասարակշիռ երիտասարդին, որը մասսայաբար սպանեց իր ընկերներին ու ինքնասպան եղավ։ Անմիջական սկզբնաղբյուրը, սակայն, կրկին սպայի կողմից բռնության գործադրումն է եղել։ Իրենց ներկայությամբ այդ ուրեմն վեճը տեղի է ունենում, թողում գնում են, ոչ մի միջոց չեն ձեռնարկում, որ դրանից հետո դասակի հրամանատարը որոշում է, որ ինքնա դատաստան պետք է տեսնի, տվյալ անձանց նկատմամբ, ովքեր որ դիրքում քնել են։ Վաշտի հրամանատարին ազան, Վաշտի հրամանատար էստեղ, Վաշտի հրամանատարին են զանգում ասում, որ այսպիսի իրավիճակը ոչ մի միջոց չի ձեռնարկում։ Ինչքան ենք այս մարդկանց կորցնելու այսպես։ Մեր շարքերում գտնում են, որ դուք տեղ չունեք։
հերիքա, ինչքան դիմացել ենք։ Միջին ու բարձր հրամկազմի մի քանի տասնյակ ներկայացուցիչ այս նիստում ենթարկվեց տարբեր աստիճանի կարգապահական տույժի, ընդհուպ զբաղեցրած պաշտոնից հեռացման։ Նրանց մեջ կային նաև պատերազմ անցած սպաներ, սակայն դա այսօրվա աշխատավոճի արդարացում չէ։ Չի կարելի թույլ տալ, որ հասարակության վերաբերմունքը բանակի հանդեպ տատանվի մի քանի անփույթ կամ հանցագործ զինծառայողի պատճառով։ Արթուր Գրիգորյան, Էդգար Դավթյան, Այլուր։